One down, one good start to his arm. I love it. Mom, she was. Ah, Jean, get home. Mom. I'm just a team. I'm just a team. I'm going to see you. I'm going to see you. You're going to see you. Ինչ կատեղել ջան, սխալտեղ եք եկել ծավներ տանը, գնացեք։ Սխալտեղ չենք եկի, առանց սարուձոլը մնելու, անին վերստում ենք ու գնել։ Հե, սով առա։ Չո ասկացար առա, վրը գնես։ Հոստացավ ու հերացավ կյանքնում